Անդրանիկներ զենքի շահ չունեն, զենքի շահ չունեն։ Խումբ խումբ ելավ հայոց խանջեր, զենքի շահ չունեն, զենքի շահ չունեն։ Հայ գյուղացին դարուց ի վեր սուր զենք չէ տեսած, սուր զենք չէ տեսած, դաշտը թողած սուր հրացան, մահի տեղն առած, մահի տեղն առած։ Դաշտը թողած սուր հրացան, մահի տեղն առած, մահի տեղն առած։ Հայ տիկիներ սպասում էր ամուսնուն գնալ, ամուսնուն գնալ, պատերազմի դաշտի վրա վերջ տալ ստանալ, վերջ տալ ստանալ։ Պատերազմի դաշտին վրա վերջ տալ ստանալ, վերջ տալ ստանալ։ Քնքուշ կյանքը ծանր է թվում հայ օրիորդին, հայ օրիորդին, զենքը ձեռին հորդորում է հայոց քաջերին, հայոց քաջերին։ Զենքը ձեռին հորդորում է հայոց քաջերին, հայոց քաջերին։ Հայ ծերուկը ցուպը ձեռին լալով խնդրում էր, լալով խնդրում էր, հայրենիքի ազատություն տեսնելու մեռնել, տեսնելու մեռնել։ Հայրենիքի ազատություն տեսնելու մեռնել, տեսնելու մեռնել։ Հրաբուխ ժաթեցավ Էրզրումի հայոց լեռներէն, հայոց լեռներէն, հոն կանգնեցին սուրբ դրօշակ, արեամբ ներկված, արեամբ ներկված։ Անոր վրա ազատություն կամ մահ էր գրված, կամ մահ էր գրված։ Լսեց թուրքը ու սառեցաւ արիւնը վատին, արիւնը վատին, չէր երազում հայուն տեսնել նա այդ վիճակին, նա այդ վիճակին։ Ուրախացաւ մայր Հայաստան, ելաւ կանգնեցաւ, ելաւ կանգնեցաւ, 500 տարուայ սուգ տառապանք մի քիչ մեղմացաւ, մի քիչ մեղմացաւ։ 500 տարուայ սուգ տառապանք մի քիչ մեղմացաւ, մի քիչ մեղմացավ։ Ulan gavur, doğru söyle, Antranig'i tanır mısın? Antranig'i tanır mısın? Hayır efendim, iftiradır. Խմբապետսէ չեմ ըսեր, խմբապետսէ չեմ ըսեր։ Ulan gavur, doğru söyle, İhsan Bey'i sen vurdun mu? İhsan Bey'i sen vurdun mu? Hayır efendim, iftiradır. Ձախ ձեռքովս քաշեցի, աջ ձեռքովս թոթվեցի։ Ulan gavur, doğru söyle, sende de Martin mi var mı? Sende de Martin mi var mı? Hayır efendim, iftiradır. Տունիս պատէն կախված է, տունիս պատէն կախված է։ Ուլան Կարկուտ, ուլան։ Չարչարանքի տակ բռնել են հայ ֆեդայի, չարչարում են, ասում են Անդրանիկին կճանաչես։ Թրքերենով ասում է, չեմ ճանաչի, այդպես բան չկա։ Հավատա, էֆենդիմ։ Բայց հայերենով գոռում է, ասում է, խմբապետսէ չեմ ըսեր։ Ծեծի տակ։ Հետո իրեն ասում են, ահաբեկչություն է եղել, Էհսան բեյին դուն խփեցիր։ Ասում է, հայր էֆենդիմ, այդպես բան չկա, իֆտիրա է, սուտ է։ Սուտ, սուտ բաներ է։ Ձախ ձեռքովս քաշեցի, աջ ձեռքովս թոթվեցի, ասում է ադրջանակը։ Ասում է, քո տունը Մարտին զենք կա։ Ասում է, սուտ է, էֆենդիմ, սուտ է, այդպես բան չկա։ Հայերենով ասում է, տունիս պատէն կախված է, տունիս պատէն կախված է։